Բարի լույս ընկերներ, հələ ստեղ էս։ Minuscule. They're trying to turn it around. Yes, yeah. Հա, snake-ն ա կերել։ Snake-ը հետի կուտել։ Հա, ականջն ա կծել։ Արի լավ գնացի։ And that is a picture of a snake. Բանա, այսօր Ալեքսենց մոտ դպրոցում պետքա վաճառք, տոնավաճառ են կազմակերպել, պետքա վաճառեն միրգ ու բանջարեղեն, դրա համար գոգնոց պետքա կապեր, բայց ինչպես միշտ իմ տղան ամենավերջին րոպեին է ասում, առավոտյան ասում է գոգնոց պետքա կապենք, ասում եմ չէիր կարող բալիկ ջան, դա ասեիր երեկոյան, ես այն ուշ ժամի էլ կգնայի խանութներից միտեղից եւ կգտնեի գոգնոց, որ դու կապեիր։ Ինչևէ, մաման բանա, And the house. լավ That mice. Հա, մաման մտքի զարգացումը ուժեղ է, տանը բան ուներ, չէ, Հալովինին որ հագել էր, էդի սենց կապեցինք, շատ սիրուն եղավ, ինչ տարբերություն գոգնոցից, չէ, And that mice over there somewhere. հենց գնալուց Can you մուկը գտա։ Գնացինք ընկերներ ջան։ Այսօր ասեցի, չէ, պարոն Ալեքսանդրը դպրոցում վաճառելու են միրգ ու բանջարեղեն, ինքը վաճառողներից մեկն ա լինելու, ինձ ասել ա, մամ կգաս, որ ապրանքներս առնես, մթերքներս, գնանք հասնենք։ Ճիշտն ասեմ, այսօր այդքան լավ չեմ զգում, որ ինձ մնար տունը կմնայի, մի քիչ կպառկեի, կհանգստանայի, բայց չեք պատկերացնում, թե ինչքան ոգևորված եմ, ինչքան տոպրակներ ունեինք տանը բերել, ասում եմ, շատ-շատ տոպրակներով կգաս, որ ինչ կա առնես, ասում եմ, այ բալա, իհարկե բացատրեցի, որ շատ առնելով չի էլի, պետք է այնց անենք, որ ինչքան որ մենք կուտենք, օրինակ, միրգը շատ առնենք, հետո ինչ անենք, որ չկարողանանք ուտենք, կփչանա, պետք է թափենք։ Պետք է այնպես ես գնումները տանում միշտ, որ չթափես ուտելիքը։ Մի խոսքով հասկացավ, հետո բացատրեցի, որ գումարը ունես սահմանափակ գումար, եթե սա ծախսես այնտեղ, վաղը օրինակ մտածում եմ քեզ մի հետաքրքիր տեղ տանեմ, ուրեմն այդ հետաքրքիր տեղը չեմ կարա տանեմ։ Մի խոսքով, երեխուն բացատրեցի, թե փողը ինչպես է հարկավոր ծախսել։ Հիմա մնում է ինձ մեքենա կանչեմ ու գնամ։ Ինքը ամեն ինչ հասկացավ իհարկե, ըմբռնեց, շատ ուրախ երջանիկ գնաց դպրոց։ Կանչեցի եկավ, բայց հիմա շատ մեծ հավանականություն կա, հիշում եք, որ գնում եմ դպրոց, դպրոցից կարող է չկարենամ, նենց տեղ ա, որ ոչ բոլոր մեքենաներն են գալիս։ Հիմա կփորձեմ այս մեքենային կխնդրեմ, որպեսզի եթե ինքը տարածքում լինի, մի փոքր էլ ավել կվճարեմ, եթե հնարավոր է սպասի, հետ վերադառնամ կամ ինչ-որ մի բան անեմ, չգիտեմ, որ հետ գալուց ոտով չգամ, ընկերներ։ Իմ համար ամենամեծ սթրեսը դա է, ահագին երկար պետք է քայլեմ հակառակ դեպքում, նամանավանդ այդ գնումներն էլ որ անեմ, գրկած պետք է գամ այնտեղից։ Հույսեր ունեմ, տաքսին շուտ եկավ, օրինակ, հիմա որ կանչում եմ, 2 րոպեից գրում է, որ այստեղ կլինի։ Տեսնենք ինչպես կստացվի։ Գնացինք։ Այս տոնավաճառը ոնց որ թե հավաքում են այսօր, հա՞, թե Տերևները հրավիրում են vegetable market-ի։ Որ տեսնես ով է միկրոֆոնը պահում։ Այ երեխեքն էլ են գոռում, այ ինչ հետաքրքիր է։ Ի դեպ նմանատիպ բաներ Բելգիայում էլ են անում։ Բելգիայում անում են Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ, էլի դպրոցի գումարը որ հավաքվում է, դպրոցի երեխեքի էլի ծախսերի համար էլ ինչ որ բաների համար են օգտագործում։ Իրանք Սուրբ Ծննդյան տոներին են այդպես մարկետ անում, փոքրիկ սուվենիրներ են վաճառում, ուսուցիչները ինչ որ բաներ են պատրաստում այդ բաները, քաղցրավենիքներ, բան։ Այստեղ որոշել են այսպես մի երկու բանջարեղեն վաճառել, որ երեխեքը համ էլ habit ունենան, սովորություն դարձնեն, մի բանջարեղեն օգտագործել ավելի շատ։ Հələ այստեղ էս ինչ մեծ են արել, երեխեք, ինչ հավես է։ Տեսնես որտեղ է իմ տղան։ Իմ ձագուկը որտեղ է նստած, տեսնես։ Գետնին են երեխեքը նստած։ Այս երեխեքը կաղամբ են վաճառում։ Ջամբու, եգիպտացորեն։ Շատ հավես են արել, ապրեն իրանք։ Լոլիկ։ Hello! Buy tomatoes. I will come, of course, surely. I just will find Alex and we will come back. Good? Very good tomatoes. I will come back. Ես իմ տղուն գտնեմ, որովհետև հիմա անհամբեր սպասում է իր մամային։ Hello! I will come back. Hello! How are you? Hello. Where is Alex? Did you see him? I will go to see him and after you're selling something, I will come to you as well after, okay? Where are you? 100 rupees. Where's your place? There, there. There. Okay, I will come back. Hello. I will come back later. Ես իմ տղուն գտնեմ, հետո իմ տղեն էլ ա սենց գոռում։ Սաբջի։ Էս ինչ է։ Hello. Hello. Where is my son? Hey, նայ իմ տղեն։ There is my son. Thank you for giving me a fresh vegetable. Thank you. Hello, hello. Is selling onions. Are you selling onions? Beautiful. Wow. It's so nice. I'm going to buy some. Hello, hello everyone. There is a kind Did you sell request from some? the food department. Did you We sell have some? exported oranges and guava from Chicago and ಮೀಯಾವ್ ಮೀಯಾವ್ ಬೆಕ್ಕೆ, ಹಾಲು ಕದ್ದು ನೆಕ್ಕೆ. ಚೀವ್ ಚೀವ್ ಇಮಿಯೇ, ಮಹಡಿಯಿಂದ ಇಳಿಯೇ. Children, how much you are putting? Did you ask? Four. Did you ask? ಕಾಗೆ ನಿನ್ನ ರೆಕ್ಕೆ ಹೀಗೆ. ಬನ್ನಿ ಸರ್, ಬನ್ನಿ, ಎಲ್ಲ ತರಕಾರಿ ಫ್ರೆಶ್ ಇದೆ, ಬನ್ನಿ. It's okay, ma'am. ಗೋ ನಾನು ಸಾಕು ಮುಚ್ಚು ಬಾಯಿ. If you want more piece, means 20 rupees. 8 piece, 20 rupees. ಕೋ ಕೋಳಿ ಬೆಳಗಾತು ಏಳಿ. Bodyguard, bodyguard, fresh, fresh bodyguard. 20 rupees bodyguard. ಮೀಯಾವ್ ಮೀಯಾವ್ ಬೆಕ್ಕೆ, ಹಾಲು ಕದ್ದು ನೆಕ್ಕೆ. ಚೀವ್ ಚೀವ್ ಇಮಿಯೇ, ಮಹಡಿಯಿಂದ ಇಳಿಯೇ. Hello hello. ಇದು ಈ ಮಾರ್ಕೆಟು ನಮ್ಮ ಮಕ್ಕಳಿಗೆ ಈ ಇದರಲ್ಲಿ ತರಕಾರಿ ತಿನ್ನೋದು ತುಂಬಾ ಖುಷಿಯಾಗಿದೆ. ಇದು ನಾ ಇದುವರೆಗೂ ಏನು ನೋಡಿರ್ಲಿಲ್ಲ. Yes, you can. You can take it. ಯಾವತ್ತೂ ಮಾಡಿರ್ಲಿಲ್ಲ. ಇದು ತುಂಬಾ ನನಗೆ ಬಹಳ ಖುಷಿಯಾಗಿದೆ. Ման առնի քո համար։ Your friends are there, գնանք քո ընկերներից էլ առնենք ուտելիք։ You want this? Huh? Okay, come. Hello, friends. Lots of effort by children and parents. Which one you want? Take it. Very colorful. Oh my God, so big. Children. Colorful. Թեթոս բալես։ It is heavy, I will hold it for you. ಚೆನ್ನಾಗಿದೆ ಸರ್, ಎಲ್ಲ ಅದು You have friends in here? Choose which one you want. Discount ಇಲ್ವಲ್ಲ? ಏ, ಡಿಸ್ಕೌಂಟ್ ಮಾಡೋಣ, ಬೇರೆ ಮಾಡಬೇಕು. 20 rupees ಕೊಡ್ತೀನಮ್ಮ. One extra. I won't discount as a customer. Hello, hello. Alex. So, fantastic. Այս իրանց Կանադայի ուսուցչուհին է։ Two piece, 10 rupees. ಒಳ್ಳೆ ರೀತಿಯ ಬೆಳವಣಿಗೆ. ಸಣ್ಣ ವಯಸ್ಸಿನಲ್ಲಿ ನೀವು ತೋರಿಸ್ತಾ ಇದ್ದೀರಿ. ವ್ಯಾಪಾರ ಯಾವ ರೀತಿ ಮಾರ್ಕೆಟಿಂಗ್. Լավ էր ընտրի, Alex, the good ones. Give me money. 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 You can't steal it. I don't. Ալեքսի դասարանցիներն են։ Yes, sir. Okay. Sweet potatoes, you can buy it. Hello, good morning. Actually, my Myself son is so many variety of foods to the parents. They're happy and they're enjoying so much doing this. You want? Այս երեխուն մորուք են արել, պեխեր ավելի ճիշտ։ Hello։ Այս իրանց անթին է, ավտոբուսի կինն է։ Ասում եմ, ուզում ես սա գնա։ Thank you. Now, I can see your parents videoing everywhere. So let me ask you experience of how we fellow market. Just please come here. If you, we would like you to talk about the market here, sir. I Ընկերդ է։ Հիմա, հիմա ասա կլսի։ Հոգնել է երեխեն։ Արի տեսնենք նարինջ որտեղ են վաճառում, նարինջ առնենք քո համար։ Ով է դե արի գնանք։ They don't have any more? Իրանք ամենալավն են արել, չունեն էլ միրգ։ Ամենալավ վաճառքը իրանց մոտ է եղել։ Կանք մեր տեղը։ Դեռ մի մեշոկ ունի երեխեց վաճառելու։ From the sweet potato store, the sweet potato store is asking people to buy. We are lack of coriander. Sorry for the inconvenience. There are more students than the parents in the sweet potato store there. Okay. The parents are bargaining on the vegetables and fruits. It is a hell lot of crowd in the spinach department and the beans department. I can see a counter that is already empty. I know that there is a brinjal counter. Friends, ask the students about what they buy in selling brinjal. Are you selling the brinjal now? Yeah, the students are I can see Only for 10 rupees. Only for 10 rupees. Thank you, ma'am, for your feedback. Now, we are chasing behind Kavita for her feedback. Ma'am, the Okay, this event is really, so it's amazing. It's really amazing that the children are, tinies are actually learning a lot in this. So, and all our seniors have been supporting them. So, very good. The children will be aware of how to calculate the mathematics in the lively. Very, Thank you, ma'am. It's lovely. Now, I would like to ask a parent whose bag. Give it to me. Put it here. I can see. Ma'am, ನಿಮ್ಮ market day experience ಸ್ವಲ್ಪ ಹೇಳ್ತೀರಾ? ತುಂಬ ನೋಡೋಕೆ ಪ್ರೀತಿ ಮಕ್ಕಳನ್ನ. ಬಾ ಪಪ್ಪು, ನಾವು ಮನೆಗೆ ಹೋಗೋಣ. ಅಮ್ಮ ನಮ್ಗೆ ಬೆಳಗ್ಗೆ ತೋಟದಿಂದ ಏನೋ ತರಕ್ ಹೇಳಿದ್ರು. ನೀನು ಬರ್ತೀಯಾ ಕಿತ್ತು? ಮೊದಲು ನನ್ನ ಆಟ ಸಾಮಾನ. Yeah, I can see parents. rushing to the vegetable counters rather than the fruit counters. I would like the vegetable counters rather than the fruits counters. I would like to request parents to also visit the fruits department. I can smell fresh oranges. So I request the parents to buy some sweet potatoes. So I would like ma'am to please give us a feedback. 20 rupees. No, no, less, no. Make it 15. Okay, okay. Okay. AKA I just take the is not telling us the feedback, so we request her to tell the feedback. Vegetables are finished. Kushal. I kindly request Shanti to give feedback. Excuse me. Thank you, sir, for your wonderful feedback. Let's go for smart. What you got cauliflower? Hi, management, please interview the parents now. Management, please do the interview of the parents now. Ma'am, ಇಲ್ಲಿ ತಗೊಳ್ಳೋಕೆ ಟ್ರಾನ್ಸ್ಫರ್ ಮಾಡ್ಬೋದಾ ಮ್ಯಾಮ್? 40 ರೂಪಾಯಿ ಇವಳಿಗೆ ಯಾರಿಗೂ ಕೊಡ್ಬೇಕಿತ್ತಲ್ಲ ಇವಳಿಗೆ. Take their favorite vegetables. Thank you so much. Now I can see parents discussing on which vegetable should they take. Is that Kushal's mother who is bargaining? They will ask ma'am's experience. Grade 6. Phone पे करो और ले लो कुछ भी। The parents are tired and sitting. Let's ask Anisha ma'am for her feedback. Anisha ma'am, your feedback. Anisha ma'am is telling that her throat is paining, but we still encourage her to tell. 10 rupees? Okay, sir, can you give me? Alex, come on, let's go to class. Let's go to class. I have to pay. Come on, Alex. I want the volume of the song to be. Վաճառեցին ինչ ունեին, չունեին, շուտ վերջացրին իրանց առևտուրը նույնիսկ ժամը 1-ն էին մինչև նշանակել, ժամը 12:30-ը վերջացավ։ Զամբյուղս լիքն ա, լիքը առևտուր արեցինք, իրականում շատ հավես էին կազմակերպել, ապրել իրանք, ինչ ենք անում, ժողովուրդ, գնում ենք տուն, այդքան հաջող օր կլինի մոտս, եթե նաև հիմա տաքսի կանչեմ ու գտնվի տաքսին, ոնց որ կրկնակի եռակի քառակի կլինի ուրախությունս։ Չեմ ուզենա աստեղից սենց ոտով գնամ տուն։ Մեքենա չկար այնտեղ, ոչ մեկ չէր կարողանում գալ, էլի մի 10-15 րոպե կանչում էի, շրջվել էր ինձ հետ, դրա համար չի կարող խոսել, ավելի ճիշտ ուզում էր հասկանալ իր հետ եմ խոսում թե ոչ։ Ինչևէ, ծնողների հետ էի խոսում նաև, հարցնում էի ինչով կարող եմ օգնել, այնտեղ իրանց անվտանգության աշխատակից, թե գիտի, որ միշտ գնում եմ այնտեղ, պրոբլեմատիկա է համար գնալը, բայց ինքն էլ անգլերեն չի խոսում։ Մի խոսքով ծնողներից մեկը այնտեղ սկսեց իր լեզվով խոսել, ու մի մեքենա եկավ, տուկ-տուկ ավելի ճիշտ, որ իմ հետ խոսեց, համաձայնվեց, կրկնակի վճարել, որ ինձ հետ տանի, թե չէ կմնայի այնտեղ։ Մի խոսքով ընկերներ, հիմա ճանապարհին, այս ճանապարհով ես չեմ գնացել։ Հուսով եմ գիտի ուր ա գնում, ինչի ա գնում, մեր ճանապարհը։ Հասա տուն, ժողովուրդ։ Բայց ճանապարհին տեսա մի քիչ ներքև էստեղից մանգուստին են վաճառում։ Ես այդքան մեծ, այս սենց մեծ մանգուստիններ էին։ Կոշիկներս արագ փոխեմ ու գնանք այդ դրանից վերցնեմ։ Ես տենց մեծ չափի մանգուստին իմ կյանքում չէի տեսել։ Այ, ես գնամ ներս դնեմ այստեղ ու վազել վազեմ մանգուստինի հետև։ Սենց անենք, չթափի մինչև գալես, հետո կգամ կտեղավորեմ, ոչինչ, լավ։ Մի քիչ հետ են ընկնում, հիմա, բայց ինչ են ծախում են կողմը, կարող իրանք էլ ունեն։ Չէ։ Նկատել եմ, որ այստեղ փողոցի վրա մեկ-մեկ լինում է, էլի, տենց հետաքրքիր ինչ-որ միրգ են վաճառում, հետո խանութում կարող է չլինի, չհանդիպես։ Դրա համար շտապում եմ այստեղ, բայց գործերս հետ են ընկել, որովհետև որ գնացի դպրոց, հիմա 1:30 է արդեն։ Խանութ եմ պետք է գնայի հացը հարկավոր գնել, բայց կգնամ նախ այդ միրգը կգնեմ, հետ կբերեմ տուն ու խանութ կգնամ մի քիչ ավելի ուշ, երբ որ Ալեքսը կգա տուն ու Ջեսն էլ կգա տուն, էլ շիկի ոնց որ կմատուցեմ ու ես կվազեմ խանութ, տենց ավելի ճիշտ կլինի, որովհետև հիմա այս որ վերցնեմ էլ, այն օրը կոկոս էլ էի վերցրել, այն մի կոկոսը չեմ կարող բացեմ դանակով, շատ պինդ է, պետք է հետ տանեմ, նորից այդ կնոջը խնդրեմ, որ ինքը բացի, ես չկարողացա բացեմ։ Դրա համար ոնց որ այսօր երևի ճանապարհս փողոցներում կանցկացնեմ։ Hello. What is this? The name? ये काई 50, 3 काई 120. नाही, आपण काय ना मोडा. Ասում անունը ինչ է, ասում է Ice Apple։ 3 հատի մեջ 3 գունդ ա լինում փաստորեն։ Մի խոսքով 3 հատը արժի 120 ռուպի։ Մենք առ ինձ թվում էր մանգուստին է։ First I thought it is mangosteen. It looks like mangosteen, but big mangosteen. Չեն խոսում անգլերեն, չեն հասկանում ինչ եմ ասում։ Պատճառ, որ համեղ է։ Երջանիկ, ես տուն եմ գնում։ Հուսամ, որ համեղ կլինի, եթե լավ լինի, վաղն էլ կգանք Ալեքսի հետ, թող տեսնի ինչ միրգ է, քա ոնց են կտրում, հետաքրքիր experience կլինի իրա համար էլ, կհիշի։ Հիմա արդեն հիշողությունը շատ ավելի լավն է։ Այն փոքր ժամանակ թե ճամփորդում ենք, կծկտուր էին հիշողությունները, հիմա մանրամասն ամեն ինչ հիշում է։ Մեծ ռեստորան են բացում։ Ասում է շուտով է լինելու բացումը։ Եթե լավ խոհանոց լինի, մաքուր ամեն ինչ պատրաստ են, կարելի կլինի գալ այստեղ և երբեմն ընտրել։ Թողնում այստեղ, մի հատ արագ հիմա գնամ կոկոսն էլ խնդրեմ թող կինը բացի։ Ճիշտն ասած, որ գնում ենք, հարցրի, ասեցի, ես կարամ տանը բացեմ, որ սենց թողնեք, ասեց, հա, կարաս, ասես, ինչի չի չանք ներքև, չի, եղբայր։ Ասեց, հա, կարող ես, դանակով կլինի բացել, բայց իմ ուժերից վեր էր, դանակն էլ, դանակի ուժերից էլ վեր էր, դրա համար չկարողացա բացել։ Ասում են, ամեն մարդ իրա գործի վարպետն է։ Էս այսօր ամենտեղ ինչ-որ դղրդյուններ ա լսվում։ Ես սրանից գլուխ չհանեցի, տանեմ թող մասնագետը բացի։ Թե ինչ արագությամբ են վաճառվում, երևի երկիր մոլորակի վրա այդքան արագ հողերը չեն վաճառվում ուրիշ տեղ, քան ստեղ։ Գնում ես, արթնանում ես, մի հատ մեծ կտոր, հողակտոր ու շատ արագ գինը թանկանում է ստեղ հողերի։ Եվրոպայում տան գները բան արել, իջել է անցած տարվա համեմատ, այսինքն 2 տարի առաջ, եթե դու ինչ-որ բան գնեիր, տուն սեփականություն, իջել է նույն այդ գնին, մի պահ բարձրացավ անցած տարի գները, նախանցած տարի ավելի ճիշտ։ Հետո հիմա նորից իջել է, չգիտեմ իհարկե շուկան ինչպես կլինի, իսկ այստեղ գները այս պահի դրությամբ թանկանում են տարին մի 3 անգամ, տարվա մեջ մի 3 անգամ թանկանում է, որովհետև մարդկանց ձեռքը գումար է ընկնում, այսպես ասած։ Խնդրեմ, այս կինը թող բացի կոկոսս։ Ես գիտեի հավաքում են, չէ, հետո էլի կա, բայց եսն էլ էր եղել էր, երեկ էր ոնց որ, թե երեկ քիչ առաջ օրն էր գնացել, ասեց բան չի մնացել, ոնց որ ով ինչ չի առել է, դրանք են էլի, նորություններ չունեն, չգնաց բաներն են մնացել։ Փոքր կրպակ ունի, ծխախոտ բան, փոքր բաներ է վաճառում էլ։ Այս տղայի պրիչոսկան եմ նայում, հետաքրքիր պրիչոսկա ունի։ Բացեց, մասնագիտորեն գնում եմ։ Մազերի առումով այստեղ տղամարդկանց մի խումբ կա, որ հետաքրքիր գույներ են ներկում մազերները։ Լինում է, որ շագանակագույն են ներկում մազերը, կարմիր, այսպես շիկահեր են անում, ինչ-որ պրիչոսկաներ են անում տարբեր տեսակի։ Միշտ հետաքրքիր է դրսում լինել ու հետևել մարդկանց, տեսնել մարդկանց։ Հետաքրքիր է, էլի հավես է։ Նկարել, տեսնեմ։ A cap. That one not working, and so my teacher do a black cat. Այս մուկ է։ Yeah, mouse. No, cat. Cat է, չէ, mouse է երկար yes. պոչով։ And an Այս մեկն է apple. cat։ Բա ինչի կապակցությամբ է նկարել, որ դասատուն է նկարել ձեռներիդ։ Don't know, maybe because what is the name? Մի արա, մի արա։ This food name? Հա? Maybe because it is the name. Երևի լավ ես վաճառել սոխը դրա համար, հա? Կարող է։ Maybe. Երևի լավ առևտուր ես արել կյանք դրանից է։ Հա, իմ բալա։ Yes. Ահա։ Բա որ դասատուն էր նկարում, մաթեմի թե հինդի։ Մատե to draw։ Հա, նկար, draw։ Ահա։ Draw նշանակում է նկարել, հայերեն նկարելն է։ Մոռացա։ Mommy, you mean draw this? Հա, ձեռքերի։ Canada teacher. Կանադայի դասատուն ա նկարել։ Հա, երևի ուզեցել է ասի, որ դու շատ լավ վաճառել ես մրգերը, շատ սիրուն նկարել է։ Դե արի, այդ ձեռքերդ մի մտցրա ամենտեղ կյանքս։ Արի գնացինք։ Wait. Ինչին սպասեմ ավտոբուսին, wait, հա, wait, էս ինչ ես արել։ Էս ինչ ես արել, որ էտեր։ Ինչ ես արել, արա, որ բնեմ պոչեմ թուշ, պաչիկներ անեմ թուշիկներդ։ Պոկպկեմ թուշիկներդ։ Ես այս apple, սարցը խնձորներ, հա, եթե թարգմանեինք, տենց է ստացվում։ Ձեռքերը տարի, բանա, ֆլոմաստերա։ Լվացվել է լավ։ Երևի սենց էլ հենց պետք է ուտես։ Ես լվացել եմ արդեն մի անգամ, չգիտեմ լվանում են թե չեն լվանում, բայց փափուկ է շատ։ Համով է։ Քաղցր է։ Yes, not really sweet. Էս ինչին է նման, Ալեքս, ինչ որ մի բանի նման է։ Հեսա կասեմ ինչի է նման։ I will tell you what it's like. Մի հատ շատ ծանոթ Lychee. Լիչին է նման։ Շատ քաղցր չի ինքը, կարելի է ասել անքաղցր է, բայց ջրալի է ու փափուկ։ Ինչի է նման, մի հատ շատ-շատ ծանոթ մրգի էլ է նման, բայց հիմա մտքովս չի անցնում։ Առևտուր որ արեցիք, ոչ մեկիդ ոչ մի միրգ չտվեցին, որ No, ուտել։ nothing. Դպրոցում ոչ մի բան չտվեցին ուտել, տենց Only նայած։ my friends phone number they gave. Հա, շատ բիզնես մտածելակերպ էր, շատ լավ են կազմակերպել, ամեն ինչ վատ չէր, բայց օրինակ ես երեխեքին ամեն մեկին գոնե մի հատիկ բանան կտայի, բոլոր մասնակից երեխաներին, որովհետև ինձ թվում է արժանի էին։ Այդքան գումար աշխատեցին իրանց համար, չէ՞, դպրոցի համար։ 3 ժամ դրսում տեսակ ուժով, եռանդով բոլորին կանչում էին իրանց սեղանների մոտ, որ առևտուր անեին, ճաշի համար չեն դրել։ Տեսնենք ինչ են կարել Ալեքս ջան այսօր միասին։ Այս մրգերն ա, ես եկել ա գործից։ Օպս, Onion. քնած է։ Tomatoes. Լոլիկ։ Garlic. Onion, onion. Այս իմ տղու onion-ներն են, շատ համով onion ա լինելու։ Onions. Onions, մանդարին, Boom, boom. այս քաղցր կարտոֆիլ մի հատով են վաճառում, ավելի ճիշտ պարտիաներ մի հատ։ Այս մեր ումից վեր, անտին էր վաճառում, անտիից, անտիի խումբը ավելի ճիշտ։ Tomato, tomato. Բազուկ, Tomato, tomato. Լոլիկը երկու տեղից եմ վերցրել, մեկը մեր հարևան աղջիկներ, իրանց խումբն էր վաճառում, մյուսը ումից վերցրինք, բա, մյուսը քո ընկերներից ինչ որ մեկն էր վաճառում, չէ, դասարանից։ What, what? Հա, ինչ որ մեկն էր, չեմ հիշում անունը ոնց էր։ Սոխը բոլորը իմ տղայից ենք գնել, չէ, մանդարինները, հա, մանդարին ա, մեծ չափի մանդարիններ են։ 3 հատով էին վաճառում մանդարինը, 3 հատը ինչքան էր, 50 ռուպի արժեր։ Cucumber. Վարունգ իմ տղու համար իր ընկերներից ենք առել, բայց տենց կփչանա, որ երկուսը իրար դմդմփացնես կյանք։ Տեսնեմ էլ ինչ ենք։ Ա, երկու հատով են վաճառում։ Հա, ես գիտեմ մի հատով էր, երկու հատ։ Քաղցր I not կարտոֆիլ։ get this one with that one. Այդ կարող ուրիշից ենք վերցրել, չեմ հիշում, հա։ Those I picked together. That I picked. Հա, այս երկուսը ուրիշից ա առել, էլի դասարան այս մեկը մեկից։ Oh, we have a big Տարբեր one. ընկերներ ունենք։ Potato, potato. Ահա, կարտոֆիլ, մի քանի օր ոնց որ բանջարեղեն։ Onion. Հա, իմ տղու, էս գիտես ինչքան համով ոնյոններ են լինելու, ամենահամով տեղից քո Վաճառած onion-ներն են, գիտես, ինչքան սիրուն onion-ներ ես վաճառում։ Սոխ։ See. We will do this last. Ահա, էդի վերջինն ես ցույց տալու, հա։ Էլի բան ունես։ Potato. Կարտոֆիլ։ Onion, onion. 3 հատ էր կարտոֆիլը, Ալեքս, թե 4։ 3 հատ էր կամ 4, չեմ հիշում։ Wait. Սպասում եմ։ Okay. Only one, two, three. Three. 3 հատ էր։ Էլ ինչ ունենք։ Onions. Հոպա։ Onions, potato. Հա, 4 հատ էր ուրեմն potato-ն։ 4 հատով էին վաճառում։ Ես հիշում եմ, որ 4 հատներ 10 ռուպի էր, թե 20 ռուպի։ 20 ռուպի արժեր 4 հատով ինձ թվում է։ Maybe. Մեկ էլ այս մեծ ցույց տաս ինչ ես ընտրել։ Մեծ անունը չեմ հիշում ինչ էր։ Ասեցին, այս պետք է եփում են իրանք, ջրի մեջ ուղղակի։ Կարող է չեփենք, տենց թողենք դու վարժություն անես։ Բայց ուզում ես փորձես հիմա, չէ՞, ասում եմ, մամ, սարքի, տեսնենք ինչ է։ Ասեցին, պետք է մի հատ սենց թեթևակի խաշում ես, հետո սոխ, սխտոր, ձիթայուղը, տենց ինչ որ սալաթի նման ինչ որ բան ա լինում։ Հիմա արագ մաման խաշի ես, հա։ Ու սալատ սարքենք, որ իմ տղեն ուտի։ It will be good for you. Yes. Լվանամ, մաքրեմ, միանգամից կկտրատեմ, շատ քիչ ջուր կավելացնում, որ շատ քիչ ջրի մեջ տենց խաշվի։ Պատրաստ է, ի դեպ շատ համեղ աղցան ստացվեց։ Ես համը շատ նման էր, չեմ հիշում ոնց էր անունը այդ բանջարեղենի, բայց շատ նման էր համը ոնց որ դդմիկ լինի, բայց մեծ հսկայական կերած խմած դդմիկ։ Ես եփեցի, եփելու տարբերակով արեցի, չտապակեցի, բայց շատ հանգիստ կարելի է նաև տապակել այս աղցանի համար, բայց եփած էլ շատ համով է, ուղղակի հարկավոր է եփելուց հետո թողնել, որ լավ քամվի, հակառակ դեպքում անդադ ոնց որ ջուր դուրս կգա։ Եվ ես եփեցի կարտոֆիլով։ Այստեղ ունեմ փաստորեն այդ դդմիկի նման բանջարեղենը, կարտոֆիլ է եփած, եգիպտացորեն եմ եփած ավելացրել, սոխ, սխտոր եմ մի լավ ավելացրել, սամիթ և լավ կիտրոնի հյութ, ինքը որ թթվաշ լինի, շատ համեղ ա եղել, աղ, սև պղպեղ և ձիթապտղի յուղը։ Շատ-շատ համեղ ա եղել իսկապես ու չեմ փոշմանել, որ չեմ տապակել, սենց ավելի լավ ա, էլի, տապակած դե մի քիչ ուրիշ համը կարող ա լինի, շատ լավն էր, երեխեն էլ հավանեց, ես էլ հավանեցի, մի խոսքով լավ տարբերակ ա։ Կտրատած, մի քիչ այդքան լավ չի կտրատած, Ալեքսն ա կտրտել, ասամ, որ դրա համար այսօր փաթեթ ենք ստացել, առավոտն եմ ես ստացել, դեռ չեմ հասցրել բացել։ It's not a book. Ահա, Միմի։ Օ, էս ուրիշ ա։ Daddy, it's not a book, it is wet wipes. Թացանձեռոց։ I know. Չես Now you գիտեր got թե, pretty, right? չես Three գիտեր, beautiful ones with aloe and չես գիտեր թե իրա գիրքն ա եկել, գիրքն է պետք ա գար, բայց